Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեքշաբթի մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը։ Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Մեր եկեղեցին հարուստ է պահոց շրջաններով։ Այդ օրերին հավատացյալներն ապաշխարում են, հրաժարվում կենդանական ծագման սննդից, շատերն էլ ծոմ են պահում։ Այսօր անդրադառնալու ենք ծոմապահությանը, ընթերցենք ավետարանական պատմությունը։ Հովանեսի աշակերտները եւ փարիսեցիները ծոմ էին պահում։ Եկան եւ նրան ասացին. Ինչու Հովանեսի աշակերտները եւ փարիսեցիները ծոմ են պահում, իսկ քո աշակերտները չեն պահում։ Եվ Հիսուս նրանց ասաց. Միթե կարելի է, որ հարսանքավորները ծոմ պահեն, երբ Փեսան նրանց հետ է։ Այնքան ժամանակ, որ Փեսան իրենց հետ է, պետք չէ որ ծոմ պահեն։ Բայց կգան օրեր, երբ Փեսան նրանցից կվերցվի, եւ ապա այն օրը նրանք էլ ծոմ կպահեն։ Նոր չօգտագործված կտավի կտորը ոչ ոք հնացած գեստի վրա չի կարկատի, ապա թե ոչ նոր կտորը ամբողջությամբ հին գեստից կպոկվի և պատրվածքը ավելի վատ կլինի, և ոչ ոք հին տիկերի մեջ նոր գինի չի լցնի, ապա թե ոչ նոր գինին կպայթեցնի տիկերը, գինին կթափվի և տիկերը կփչանան, այլ նոր գինին նոր տիկերի մեջ պետք է լցվի։ Սրբազան, ինչու են մարդիկ ծոմ պահում, ինչպես է առաջացել այդ սովորույթը։ Ուրեմն մարդիկ ծոմ կպահեն ընդհանրապես, որովհետև իրենց կրոնը կթելադրի։ Իսկ պահեցողությունը մենք կտեսնենք, որ փնությունը կբարդացրի երբեմն, նույնիսկ անասուններուն։ Երբ որ անասումը վատ բան ուտե, մի քանի օր ոչ մի բան չուտեր, որպես իր մարմինը գտնե իր վիճակը։ Նույնպես առողջաբանական պատճառներով բժշկությունը մեզ է կարաչարգել, որ մենք պահեցողություն, դիետա բռնենք։ Հետևաբար նույնը մարդիկ կդացեն, որ իրենց հոգևոր կյանքին մեջ նաև իրենք պետք ունին իրենց նորմալ ըրացգործերեն թաթար առնելու և մի նոր վիճակ ստանալու ավելի հարմար իրենց հոգևոր փնտրտուքին։ Օրինակ, եթե Աստուծո մեջ ուզելիք զորավոր մի բան ունեին և զորավոր կերպով ուզեին, ուրեմն ծոմապահությունը կավերցներ իրենց և կամ ուխտագնացությունը կավերցնեին իրենց աղոթքին վրա, և կամ մարդիկ իրենց սերը հայտնելու համար Աստուծո, Աստվածների կսկսեին իրենց մարմինը տան չերը։ Եվ այդ բոլոր գիրարումներու մեջ մարդիկ կսկային, որ մի տեսակ իրենք առօրյայեն հերացած են և մի նոր հոգեվիճակին մեջ են։ Ուրեմն բոլոր կրոնական ավանդություններում մեջ կա ծոմապահությունը, որովհետև մարդը, երբ որ գուզե ավելի հոգևոր դառնալ, այնուհետև պետք ունի ավելի շատ ժամանակի և էներգիայի հոգևոր գործերուն հատկացնելու։ Իսկ մեր առօրյան թույլ չի տալիս այսօր։ Այնպես որ ծոմապահությունը մի տեսակ երկրաշարժ է մեր առօրյային մեջ, որ մեզ հիշեցնե, որ մենք այդ օրը ինչ նպատակ ունենք։ Ինչպես որ կտեսնեք, հոստը անոթությունը կամ մեր ստամոքսը գկապենք մենք հոգևոր մի նպատակը, նպատակին։ Ուրեմն այս է ճիշտ ծոմապահության գաղափարը։ Հետևաբար եկեցին եւ որ կհասկնա ծոմապահություն, պահեցողություն, անոր մյուս երեսը միշտ աղոտքն է, աղոտք և ապաշխարանք։ Ուրեմն մեր էության մեջ եղած ավելորդություններեն փրկվելու մի շրջան է։ Հետևաբար նպատակը աղոտքին Աստված է։ Սրբազան, եթե ծոմապահության նպատակը հոգով զորանալն է, ավելի Աստծուն մոտենալը, այդ դեպքում արդյոք կարևոր է ինչ են կուտում կամ խմում։ Քանի որ մարդը մարմին և հոգի է անբաժանալի կերպով մինչև մահ, մենք երբեք առանցին հոգի կամ առանցին մարմին չենք, բայց մարմին հոգի ենք մենք։ Հետևաբար այն ինչ որ մարմինին վրա գաստե, հոգի վրա գաստե, այն ինչ որ հոգի վրա գաստե, մարմինի վրա գաստե։ Հետևաբար այն հատուկ շրջաններուն, որ մենք մեր գերագուրը կբագասեցնենք, այլ մեր հոգևոր աշխատանքը կաշխուժացնենք հավատքով,
հուսադրությամբ, ուրեմն այդ հոգևոր վիճակը գաստե մեր մարմինի առողջության վրա։ Հետևաբար, երբ որ մարմինը ժամանակ տալով հոգին, մի տեսակ ինքը կհանգստանա։ Այնպես որ ծոմաբահությունը որքան որ դժվար երևի մարդոց, իրականության մեջ օրհնության բահեր են։ Միշտ մարդիկ անոր օգուտը տեսնում են, հատկապես անոնք, որոնք ծոմփրներ են, իրենք լավ կհասկնան։ Մեկը որ հոգևոր կյանք ապրիլ գուսե անմիջապես իր մարմինի և հին կյանքի ցկողական ուժը կսկա։ Եվ այնադեն կանցաթարնա, որ այնքանալ հեշտ չէ հոգևոր կյանք վարելը։ Նախ և առաջ պետք է լուծե իր անցին մեջ որոշ խնդիրներ և պետք է ցերպ ազատվի շատ ունակություններից։ Եվ պետք է ավելի զորավոր նվիրվի Աստուծո, և պիտի տեսնե, որ իր էության մեջ հագարագող դարեր կան այս փապակին։ Հետևաբար, գիտակցաբար հավատացյալը չսպաղվիր այդ արգելքներու թեմ, հավանաբար իր ամբողջ կյանքը ինքը միշտ պիտի ցկտի, պիտի ուզե հավատացյալ ըլլալ, բայց մի բան միշտ արգելք պիտի ըլլա, մեղքը միշտ պիտի կրավիչ երևի, և ինքը միշտ դգար պիտի ըլլա։ Հետևաբար հոստե հոգևոր կամքի զորացման բահեր պետք է ունենա հավատացյալը։ Գիտակից կերպով պետք է ասե, որ ստամոքսին ես եմ դերը, ոչ թե դու։ Պիտի ուտես, երբ որ ես կուզեմ, որքան որ ես կուզեմ, ինչ տեսակ որ ես կուզեմ։ Այս հեշտ չէ։ Երբ որ մեկը փորձե, պիտի տեսնե, թե ստամոքսը ինչպես պիտի ապստամբե, քուլուխը ինչպես պիտի ծավի, ինչպես մարմինը պիտի ապստամբե, թողալու պիտի սկսի, եւ պիտի ասե, որ չես կրնար, անիմաստ ասիկա, պետք չգա։ Բայց նույնիսկ մեր կամքը բարտատրելու արդյունքը դա, անիկա արդեն ինքնին մեծ, ինչպես ասենք, շահման է։ Ուրեմն մեր առաջարկը այդ է, որ փորձեցեք ծոմաբահություն, եթե կարող չեք պահեցողություն, և աղոտքով միացած շրջան ավելի շատ սուրքիր կարդալու, ավելի շատ խորհրդածելու, ավելի շատ եկեղեցի հաճախելու մի շրջան, և պիտի տեսնեք անոր օգուտը թե ձեր հոգին և թե ձեր մարմինին։ Սրբազան, ծոմապահությունը հատկապես ում համար է կարևոր և ինչու՞։ Թերևս պետք է խոսենք ծոմապահության և պահեցողության մասին։ Ընդհանրապես եկեղեցին առաջարկած այս պահեցողությունն է։ Շաբաթի երկու օրերը, չորեքշաբթի և ուրբաթ, պահք է։ Իսկ անոնք, որոնք առողջ են, իսկ անոնք, որոնք կարող են ծոմ բռնելու, այսինքն օրը միայն մեկ անգամ ուտելու, գրնան հարգավթանի կանել, բայց մարդուն առողջությունը ավելի կարևոր է, քան թե ծոմապահությունը։ Եվ իրապես հոնդե իր առողջությունը պիտի գործունցնե անձը, պետք է շատ ուշադիր լինել, որովհետև ծոմապահության նպատակը ցանկությունները մերցնել պետք է, ոչ թե մարմինը մերցնել։ Ուրեմն անձը ինքը պետք է քննե և փորձե, թե որ բանը իրեն օգտակար է, և հոստե քրիստոնեության մեջ հատկապես մենք կտեսնենք, որ բարտադրիչ օրենք չկա։ Մի տեսակ քրիստոնյան ազատ է, ինչ չափով պիտի մասնակցի եկեղեցու առաջարկած պահեցողության։ Հարգավ թե եղած է շրջաններ, որ ամբողջ ընկերությունը քրիստոնեական դարձած է, օրինակ միջնադարերուն, և այնադեն ընկերային թեպք դարձած են պահքի օրերը, և այնադեն մի տեսակ պետական օրենքի պես պարտադրված է, բայց անոնք մի տեսակ ժամանակի տվյալներ էին։ Մենք քրիստոնեական ազատությամբ պետք է վարվինք, և այդ ազատությունն ալ պետք չէ մենք մեզի խափենք, աստվածալ չխափենք, և մենք պետք է հասկնանք, որ հոգևոր կյանքին մեջ որոշ մակարդակեն ավելի բարձր ելնել կուզենք, անպայման պահեցողությամբ սպաղվելու ենք, ինչպես որ ամեն մարդ կրնա վազել, բայց եթե մեկը վազելու մեջ ախոյան դառնալ կուզե, ուրեմն ստիպված է ինքը հատուկ մի տեսակ մարզավարժանքին մտնե, հատուկ դիետիկա
որդեգրե այնպես ալ հոգևոր որոշ մագարտագեն ավելի մենք ուզենք բարձրանալ անադեն ծոմապահությունը պահեցողությունը աղոթքը անհրաժեշտ է իսկ որն է ավելի զորավոր պահեցողությունը թե ծոմապահությունը հարգավ թե միշտ երկարը հարադևը ավելի օգտակար է քան թե գդրուկ գդրուկ պատահած վարժությունները գրնանք սաբես ասենք մեկ անգլերեն սորվիր կուսեն ուրեմն 3 տարի ամեն օր 2 ժամ աշխատի իսկ մյուսը 10 անգամ 3 օր աշխատի որ մեկ ավելի լավ կսորվի հավանաբար 3 տարի 2 ժամ կանոնավոր գերբով աշխատողը հետաբար հոգևոր կյանքին մեջ ալ երբեմն մարդիկ հոգևոր այսպես ցկտում կունենան եւ կսկսին զորնակ շատ հզոր զորավոր ծոմաբախության աղոթքին մի քանի օրեր նույնիսկ մի քանի շաբաթ բայց հետո կարող չեն շարունակել բանիկը մեկին մեկ այդ կգդրվի թերևս 2-3 ամիս չեն հիշել այդ ճիշտ հագարակի իրենց մեջ փամ մնալ կհագարակի այդ որովհետև դժվար շրջաներ անիկա եւ այնպես որ այն ինչ որ հարադեվ է աղոթքի եւ պահեցողության մեջ ավելի օգտակար է քան թե գդրուկ մեկ շրջանը որ մեկը գանցնե եւ անգերդո փոլորովին կմորնա այդ հետեւաբար մենք ավելի պիտի վարժեցնենք մեր անձը նաեւ հոգևոր կարգապահության։ Սրբազան, իսկ ինչու Հիսուսի աշակերտները ծոմ չէին պահում։ Ուրեմն հոստը դեր Հիսուս ինքը պատասխան կուտա, գսե որ որ հարսանիք կա եւ հոնդեղ արդեն փեսան իրենց հետ է հարսանիքի եկած մարդիկ ծոմ կգնան բահեւ չեն գնար, որովհետեւ արդեն փեսան իրեն հետ է հարսանիքը պետք է ուրախանան, պետք է վայելեն այդ պահը։ Բայց մի օր բիդի կա որ փեսան բիդի մերնի այնդեն այդ հարսանիքի փոլոր եկողները սուկ բիդի պահեն բայց չեն գրնար սել որ այս փեսան մի օր բիդի մերնի հետևաբար հարսանիքի բահուն եկեք մենք սուկ պահենք չեն գրնար սել ուրեմն դեր Հիսուս կսե որ ինչ է ծոմապահության նպատակը աստուծո մոդենալն է այս մարդիկ աստուծո մոդեն ինձ մոդեն այսինքն մինչև որ ինձ հետ են պահեցողության, ծոմապահության այդ նպատակը պետք չունին, որովհետև արդեն ինձ մոտ են, իմ աշակերտներս են եւ ես անոնց հոգեվոր սնունդ կճամփեմ։ Այս մեկ, երկրորդն ալ ամենալավ դեր Հիսուս գիտեր իր աշակերտներուն օրը ինչպես կանցներ։ Խեղճերը դեր Հիսուսին յետևեն գերտային եւ շատ հաճախ ուտելիք չունեին։ Բիշեք ուրիշ մի անգամ Taşten gansın, onda çorenleri serkerov gışopen yev aytpes hadikneri guden, arans yapats ulalu. Yerpemin aynkan joğurtov gıspavveyin vor hats udel gımornayin. Aysinkan der Hisus gider vor ir aşagetneru orı artan zuhma bahutiyam gansner. Şad haçak. Hedava par ait marmini zıspelu ծոմապահությամբ գարիքը չունեին իր աշակերտները։ Ուրեմն մի տեսակ դեր Հիսուսի պատասխանը այն էր, որ իմ աշակերտներս ներկա բահուն ծոմապահության գարիքը չունին։ Բայց պիտի քան օրերը ծոմապահության գարիքը պիտի ունենան։ Երկրորդը իրականության մեջ Հիսուս իր աշակերտներուն ծոմապահության քաչալերեց։ Եվ թերևս ծոմապահություն ալ կփռնեին իրենք, բայց ոչ թե Փարիսեցիներուն եւ Հովաննես Մկրտիչի աշակերտներուն պես, որովհետեւ անոնք կփռնեին ծոմապահությունը Հիսուսի սկզբունքին հակառակ։ Իրենք կուզեին, որ ամեն մարդ իմանա, որ իրենք ծոմապահության մեջ են, որ Հիսուսը սկսել պետք է ծածուկ լինի, եւ իրենց համար մի տեսակ ինքնության թրսեւորումն էր։ Որ անիկա Հիսուսի համար ինչպես ասենք հագարակ կեցվածքներ
Իսկ դեր Հիսուս ինքը զորուրնակ մի ուրիշ դե իր աշակերտները քաչալերում է Մատթեոս 20-ին մենք կգարթանք գիշեք դեր Հիսուս լերներ եւ վար իջավ դեսավ որ իր աշակերտները թիվահար մանուկի մեջ են թե հանել գուզեին բայց չգրցան հաճոխիվ եւ այդ տուն հայրը եկավ սա որ աշակերտներուդ բերե եւ չգրցան հանել թեւը եւ Հիսուս սաստեց թեւը եւ հանեց հետո աշակերտները մոտեցան եւ ուսին որ մենք ինչու չգրցանք հանել այս թեւը եւ նայեցեք Հիսուսի պատասխանը ինչ է բայց այս տեսակ թեւը այլ գերբով դուրս չի ելնում եթե ոչ աղոթքով եւ ծոմ ապահությամբ Սրբազան, միևնույն ժամանակ մեզ հայտնի է մեկ այլ պատմություն, որ Հիսուս իր քարոզչությունից առաջ 40 օր չկերավ, չխմեց, ծոմ պահեց։ Արդյոք Հիսուս ուներ դրա կարիքը մաքրվելու, ծոմ պահելու։ Ուրեմն Հիսուսի համար մի քիչ տարբեր էր, որովհետև մկրտության հետո Սուրբ Հոգի գողմը անաբատ տարվեցավ փորձվելու համար։ մի ուրիշ որ հարգավ անոր մասին ավելի մանրամասն գխոսինք բայց հոստը խնդիրը ոչ թե Հիսուսին փորձվիլներ իր անձին համար Հիսուսի փորձվիլներ փաստելու համար իր ուժը եւ զորությունը այսինքն մեր մեջ որոշ ուժերը կարողությունները եւ տաղանդները ինչեւ որ փորձվին իհայտ չի կար եթե մարզիկը չգրվիր ուրիշի հետ, չի գիտեր թե իր ուժը ինչ է։ Հետավոր մկրտվեցավ Հիսուս եւ սայն եկավ, սա է իմ սիրելի որդիս։ Հետո Սուրբ Հոգին անավատ կտանի, որպես փաստվի, որ անիկա Աստուծո որդին է, ինչպես փաստ պիտի փաստվի, դեր Հիսուս ցույց պիտի տա, որ կատարել ավես ինքդ գդիրապետը իր մարմինին, անութության, ծարավության, առանցնության, թիվային հարցակումներուն, սատանայի փորձություններուն, բոլորին գթիմանա։ Հետապապար ասիգա փաստարկ մներ, Սուրբ Հոգիի փաստներ այս 40 օրերը, թե Հիսուս Աստուծո որդին էր։ Սրբազան կրկին անդրադառնանք այս հատվածին, ինչպես հասկանալ Հիսուսի պատմած նոր կտորի եւ հին հագուստի առակը։ Ուրեմն դեր Հիսուս շատ լավ կհասկնար, որ իր ուսուցումները, իր ըսացները ներկա գրոնական մտնոլորտին հարմար չէր։ Որովհետև իր ժամանակի մարդիկ գրոնքը կհետևեն երբեմն պարզապես գրոնքի սիրույն և կամ շրջապատի աստեցությամբ հիմքեր գործուցած էին։ Որոշ գրոնական արարքները ինչու համար գնեն, չէին գիտեր։ Գրոնական արարքը ինքնին արդեն նպատակ դարձած էր։ Ծորոնակ ծոմաբահությունը։ Ինչ համար գնային, որովհետև հրյաները երկու օր շաբաթը ծոմ բռնելու սովորություն ունեին, իրենց գրոնքը այդպես կպարտադրեր։ Ուրեմն այս բոլորը դեր Հիսուս գսկար եւ իր փերած այս նորությունը գիտեր, որ իր ընկերության կողմը պիտի չնգալվի, հեշտ պիտի չլա։ Եվ ուրեմն դեր Հիսուս գսել, որ իմ այս նոր ուսուցումներս նմանում է հին հագուստին նոր գդոր գարգդելու։ Հավանաբար այդ նոր գդորը պիտի փրթի գրգին, որովհետև հինը զորավոր չէ այդ նորը փրնելու մեջ։ Հարգավ դա այս օրինակը մեզ համար շատ կործածելի չէ, որովհետև այդևս մենք գարգդված հագուստներ չենք հագվում։ Բայց երկար ժամանակ մարդկությունը հագուստը մի քիչ ավտոդած ադենը չէին թուրսնետեր, անիկա կործածեին բավական այդպես գարգտելով և այլն։ Ուրեմն դեր Հիսուս մի տեսակս է, որ հինին հավանաբար հին գտոր պետք է տնել, նորին նոր գտոր պետք է տնել, հետավոր ես ձեր մեջ այդպես հին հագուստին նոր գտորի պես եմ։ Եվ դժվար է, որ դուք ինձ ընդունեք, դժվար է, որ իմ ուսածներս ձեզ հարմարի, հետևաբար իրականության մեջ ինչ որ պետք է, այդ նոր գդորով նոր հագուստը պետք է բոլորովին։ Նորը եւ հինը երբեք չեն կարող համատեղվել։ Եթե հինը կենթանի է, արդեն իր մեջը
միշտ նորությունը կբարունակ է, որովհետև գենտանի ըլլալու հանգամանքը այս է, շինը և նորը նույնտեղ պետք է լան, զորնակ ձարի մեջ, չէ, ձարը անցյալ դարվա, 10 դարվա ձարն է, բայց ամեն դարի նոր ճյուղեր գարցակ է, հետևաբար նոր ճյուղը և հին ճյուղը նույն ձարին վրա կգենան, որովհետև գենտանի էակմն է, բայց եթե ձարը 4-սերը, անոր վրաթուն կդրես նոր ճյուղը տնես, մի օգիտ պիտի չնե, հավանապար այդ նորնալ պիտի չորանա և պիտի բոգվի այդ ձարից, հետևաբար դեր Հիսուսի ըսածը սա է, եթե այդ նորոգությունը չընդունիր հինը, այն ադեն դժվար է, բայց պետք է նորությունները նաև, ինչպես ասենք, իրենց դրամապանությունը պետք է ունենան, նորությունները նաև պետք չէ մենք մոռնանք, երբեմն իրավես այն միսի նորությունը գրնալա, որ հինին հետ չհաշտվի, բայց ճշմարտությունը լանիկա, և երբեմն մենք դեսնենք, որ այդ նորությունը դժպահտապար թյուրին չլար ընդունիլ, հեղափոխություններով գուկանիկա, արյունով գուկա, մեծ ընկերային ընդփախումներով հարաճ գուկա, բայց դեր Հիսուս գսե, որ ասկե ալբեթ չէ խուսափիլ, մի ուրիշ տեղ գսե, որ ես գրակ նետելու եկա աշխարհին, եթե հիմակվն է փրկվեցը երանի ինձին, որովհետև ես եկա բաժանում թերևը, հոր և որդի միջև, աշկան և թուստրի միջև, այսինքն խոստե հին և նոր սերունդներու միջև դարբերություն պիտի լա և փախում պիտի լա գսե Հիսուս, ինչու, որովհետև նորը ինձը պիտի ընդունի, հինը ընդունիլ պիտի չուզե, և հոնդե փախում պիտի պատահի, ուրեմն մենք ալ մեր կյանքին մեջ այս իրականությունը պիտի տեսնենք, եթե կարող ենք մենք հինի և նորը նույնացնել, միասին դանել, պիտի փորձենք անիկա, բայց եթե նորը այնքան թանկագին է, այնքան էական է, այնքան թարմացնող է, ուրեմն պիտի թույլ չտանք, որ հինը խեղդե նորը, և այնադեն մենք պիտի փախումներուն ալ պատրաստ պիտի լինենք, որովհետև նայեցեք առաջին քրիստոնյաները թե հրյաներու մեջ և թե հեթանոսներու մեջ միշտ խնդիր ունեցող ժողովուրդ էին, չէին սիրեր այդ քրիստոնյաները, որոնք ասեին, որ չկա շատ աստվածներ, մեկ աստված կա, այդ բոլորը արծաններ են, գուրքեր են մարդու ցերկերուն շինած, անոնք աստվածներ չեն, և իրենց ընկերությունը այս նոր հավատքը գադեր, պետական ներբով գճիսմեին, բայց քրիստոնյաները չսին, որ հարմարվին ասոնց, չէ, իրենք ասին, որ մենք այս ենք, մենք հոս պիտի մնանք, և մենք այս նորը պիտի պաշտպանենք, որովհետև մարդկությունը այս նորության պետք ունի։ Սրբազան, իսկ ինչպես կմեկնեք նոր գինու և հին տիկերի պատմությունը։ Նույն միտքի շարունակությունն է, ուրեմն մենք քինին կբահենք հիմա շիշերու մեջ, բայց հին ժամանակներուն մեջ շիշերը այնքան կործածական չէր, և կբահեին անասունի մորթին մեջ, խնդիրը ինչ է, եւ որ այդ քինին օգտակարձել ուզեին և կբարբեին, այլևս այդ դիգը չէին գրնար օգտակարձել նոր քինի տնելու համար, ինչու, որովհետև նոր քինին եւ որ գտնեն նոր դիգերու մեջ, քինին կընդլայնի ֆերմենտացիոնի ադեն, եւ այդ դիգն ալ նոր է եւ թաց է, այդ քինի հետ միասին կընդլայնի, այսինքն քինին կհարմարի դիգը, միասին կհիննան, բայց եթե որ արդեն քինին կօգտակարձեն, այդ դիգը չորցած կլա, անոն մեջ միայն այլևս հին քինը գրնակ տնել, ուրեմն Հոս Հիսուս այս իրականությունը, որ ամենը գիտեին, կօգտակարձեն, գսե որ նոր քինին, որ ես եմ, հին դիգերուն մեջ չթրվիր, որ թուք եք, այս ընկերությունն է, որովհետև եթե թրվի, հավանապար դիգերը ինչ գլա, կբայթեն, և երկուքն ալ անկործած էր կթարնա, ուրեմն դեր Հիսուս հոստը իր ուսուցումները ընկալման համար մեզ մե նաև կսպասե, որ մենք հին վիճակը պիտի փոխենք, դեր Հիսուսի ուսուցումներուն համացայն պիտի ընդլայնինք,
անոր ուսուցումներուն համար պիտին նորոգվինք։ Առանց այդ նորոգության իրապես մենք չենք կնար հետևել դեր Հիսուսին։ Նայեցեք, մկրտությունը ինչ է, նոր մարդը լալ է, անոր համար նոր անուն կտանք։ Մենք ատամական մեղքեն կփրկվինք, Քրիստոսը կընդունինք մեր մեջը, և Քրիստոս Սուրբ Հոգիով մեզի նոր էություն կդարձնե։ Ուրեմն, միայն մենք այս նորությամբ է, որ գրնանք հետևել դեր Հիսուսի ուսուցումներուն։ Եթե ոչ, կարող չենք մենք հին մարդով հետևել, մեր հին հասկացությամբ, հին վարժություններով, հին մոլություններով չենք գրնար։ Եվ երբ որ մենք ուշադիր չենք այս խրադին, և գուզենք ոչ մեկ բան փոխել մեր կյանքի մեջ, բայց նաև գուզենք Հիսուսը ունենալ մեր մեջը, այն ադեմ պիտի տեսնենք, որ շատ պիտի ցավցնե Հիսուսը մեզը, որովհետև Հիսուսը կյանքի վերածվիր պիտի գուզե, բայց մենք գուզենք չփոխվիլ, այն ադեմ կարելի չէ այդ, պիտի պատրե։ Ուրեմն եկեք ավելի ուշադիր դառնանք և դեր Հիսուսին փերած նորություններուն մենք կար ոտք հարմարցնենք։ Մարդ իրականության մեջ նորությունները կսրե, չէ՞, մոդային կհետևի, չուզեր միշտ նույն հագուստը հագվիլ, մազերը միշտ նույնպես պահել, փոփոխությունները կսրե։ Ուրեմն մենք շարունակենք այդ փափակը հոգևոր կյանքի մեջ։ Ինչ խորհուրդ կտայիք մեր հավատացյալներին, ինչպես գտնել այդ նորոգության, հոգևոր նորոգության ճանապարհը։ Պետք է ուսենք, որ Աստուծո հաճելի բուդուղներ տանք մենք, պետք է հոգևոր մեր եղանակը փոխվի, քարունքա մեր հոգևոր կյանքին մեջ, պետք է աշխուժանանք, պետք է նոր բաներ փորձենք, նոր տեսակ աղոթք փորձենք, մի նոր ուխտի երթանք։ Այսինքն այդ նորոգությունը սիրենք մենք, միայն մարմինի վրա մեր դափադը փոխելով, մեր ականջին օգտնելով չէ այդ փոփոխությունը։ Փոփոխությունը մտքի և հոգիի փոփոխությունն է, որովհետև Պողոս հայրակյալը գսել, որ ձեր մտքի նորոգությամբ նորոգվեցաք։ Ուրեմն այդ հոգևոր նորոգությունը նախ և առաջ պիտի իմանանք, որ Աստուծո հոգիից գուկա։ Երբ որ մենք Աստուծո հոգիից բաց չենք, այն ադեն հոգևոր նորոգությունը չիրականանար, այլ անիկա կվերածվի կրոնական մի տեսակ ավանդության։ Թերևս մենք կշարունակենք կրոնական բաներ ունելու, բայց այդ թարմությունը կգործունցնենք մենք։ Ձարը առանց ավիշը ի՞նչ է։ Պետք է իր մեջ այդ ավիշը շարժի, որպես նոր ջյուղեր, նոր ծաղիկներ և նոր բդուղներ արձակի այդ ձարը։ Հետևաբար Սուրբ Հոգին մեր մեջը պետք է շարժի, Աստուծո Հոգին շարժի, անոր համար պետք է մենք աղոթքով Աստված թիմենք, ծոմաբահությամբ մենք փորձենք մեր ավելորդություններն փրկվել։ Այն ադեն մենք պիտի տեսնենք, որ տարօրինակ կերպով փոփոխություն կկատարվի մեր կյանքի մեջ։ Այսինքն հոգևորին մեջ նորոգությունը անցը ինքը պիտի չնե, Աստված պիտի լինի, բայց անցը պիտի ճամփաները պիտի պատրաստի, այդ արգելքները պիտի վերցնե, այն հողագործին պես, որ չուրի պետք ունի, և այդ չուրը պիտի փերը, եթե այդ կանալները թխմված է, անիկա կմաքրի և չուրը գուկա, այդ չուրն է, որ կմեծնե ձարը, ծորենը, ինքը պամություն էր, պարզապես ինքը այդ չուրին ճամփան, թխմված ճամփան կմաքրի։ Ուրեմն մենք հալ մեր էության մեջ, մեր մարմինի և հոգին մեջ թխմված տեղերը պիտի փանանք, և հոնդեղեն Աստուծո հոգին պիտի շարժի, և ան պիտի բերե փոփոխությունը, ան պիտի ստեղծի իր Աստվածը հաճո բուդուղները։ Սրբազան, մեր եկեղեցին ծոմապահության հատուկ օրեր ունի։ Ուրեմն եկեղեցի օրացույցով, երբ որ մենք գնայինք, գրեթե 1/3 տարվան բահեցողության օրերն են, բահքի օրերն են, որ աբաշխարության օրեր են նաև։ Ուրեմն եկեցին ինչ կսեմ եսի, մի տեսակ պետք է ըսկուշությամբ ապրեք դուք ձեր կյանքը, պետք է հասկնաք, որ այս կյանքը ձեզ գրնա իր մեջը առնել, գրնա կապել ձեզ, որպես դուք ազատ լակ այս
կապանքներից միշտ արթուն պետք է ըլլակ ծեր կյանքի նկատմամբ եւ ընդհանրապես մեծ դոներից առաջ պատրաստություն կլա եւ այդ պատրաստությունն ալ պահեցողության օրեր են օրինակ Սարիգեն առաջ 40 օրերը մեծ պահքի շրջանը ինչպես որ հիսնագի շրջանի ծնունդյան առաջ 50 օրերը վարդավարեն առաջ աստվածազնի տոնեց առաջ կան առաջավորած պահ կգա ուրեմն այդ բոլորը մի տեսակ պատրաստություն է այդ մեծ թեպքին լմանապես պատրաստվել վայելելու համար հասկանալու համար ուրեմն եկեցին սահմանած է այս պահքի օրերը եւ նաեւ ինչպես սսի Եկեցի պատմության մեջ կար ժամանակ, որ ընկերությունը ամբողջովին քրիստոնյա էր։ Այսինքն հոնդե եկեղեցու օրենքները նաև ընկերային և պետական օրենքներ էին։ Այդպիսի մտնոլորտում հարգավ թե ուներ նաև այդ պահեցողության շրջանները ընկերային միացման, զորացման շրջաններ։ Մի տեսակ այդ շրջաններն էր, որ հայրը որդին, մայրը թուստրին, դադիկը բաբիկը իրենց թորներուն հավատքը կփոխանցեին։ Գիրարական փոխանցման շրջաններ էին այդ բոլորը և մեծ ընկերային հուզումներ կստեղծար։ Ճշմարտաբար այլևս այնքան նյութականացած է, որ մեր աշխարհը պահեցողությունը մի տեսակ առանցին անհատական գալվածյան ներս հրված է և անիկայալ հարգավ քրիստոնյան կդգարացն է, որովհետև այն բաները, որ մենք միասնապար գնենք, ավելի սիրով գնենք, ուրախությամբ գնենք և ավելի ուժ կստանանք, ուրիշներեն ալ ուժ կստանանք և ինչպես ենք ավելի սահուն կընթանա այդ պահքի օրերը։ Ես կգարձեմ, որ պետք է վերադառնանք այդ գիրառության մենք հրապես, նաև հայրենիքում այդ պահքի օրերը թարնան երևելի մի բանի։ Սրբազան, ինչ տեսակ պահեցողությունը, ինչ տեսակ ծոմապահությունն է ընդունելի Աստծո համար։ Նախընտրելին ծոմ պահելը հարկավ թե, բայց ինչպես պետք է հոնդը մենք առողջությունը նկատի առնենք և եթե այդ առողջությունը թույլ չի դար, այնուհետև պահեցողությունն ալ մենք աչքի պետք է անցնենք, անոնք, որոնք թեղ պետք է օգտագործեն, բժշկի խնամքին դակեն, ուրեմն այդ բոլորը արդեն իրենք այդ մարմնական դգարության պահեցողության մեջ են մի տեսակ։ Մարդիկ պետք է այս շրջանները գրնան օգտագործել իրենց նկարագրին մեջ մեկ պակաս լրացնելու համար։ Զորնակ ես կհիշեմ մեկը, որ շատ քիրուկ էր, այդպես մեծ բահքը փրնել ուզացել մի քանի անգամ, չէր ստացվել անիկա։ Ուրեմն ես իրեն ասի, որ կտեսնեմ, որ դու ամեն օր 2 լիտր այդպես Coca-Cola խմում ես։ Մեծ բահքը ընթացքին անիկա միայն մի խմեր։ Իր միտքին բարգեց անիկա, փորձեց և իրեն համար իրապես շատ դժվար էր անիկա։ Բայց ինքը հաղթահարեց այդ։ Հիմա այս անցին համար այդ մեծ պահքը իմաստ ունի։ Եվ հավանաբար Աստուծու համար ալ հաջելի էր անիկա։ Իր այդ մեծ մեկ մոլուցկեն, այդ սպանեն, ինքը ծերպազատվեց։ Հա այդ մարդուն սեի, որ դու ծոմբի դպրնես 40 օր, պիտի չկարողանար բռնել։ Այդ մարդուն թերևս միայն փուսական մի դու դեսսեր, թերևս չներ, իրաբաշ պետք է լինենք մենք այս թարուն այլևս։ Այդ ընկերային ճնշումը չկա, որ մարդոց թուն բարդացրես, այդ պիտանես, այն պիտանես։ Ուրեմն կարելի է, որ մեր հավատացյալները մտածեն, եթե իրենց կյանքը թույլ չի տալիս այդպիսի ծոմապահություն, բահեցողություն ունելու, ուրեմն գնան այդ շրջաններուն մեկ բան ընտրել, սորոնեք, ոյվ է սունունթի կապվածություն գրնան ունենալ, սորնակ հերուստացույցի հանդեպ կապվածություն գրնան ունենալ,
գրնան մի բան ընել, որ առանց անոր չեն գրնար, զորնակ առավոտ ընկարտնան և սուրճ պետք է խմեն անպայման, միայն այդ սուրճը չխմեն զորնակ, փորձեն և պիտի տեսնեն, որ որքան դժվար է, բայց շատ կարևոր է մարդուն գրթության համար, հոգևոր գրթության համար, մենք պետք է իրապես դերը թարնանք մենք մեր էյության։ Եվ գամ Սուրբ Գիրքի մեջ գա շատ կարևոր մի բացառություն, Եսայի մարգարեի 58-ներորդ գլխուն Աստված գսե հոն հրաշալի տողերով, գուքան մարդիկ և գսեն, որ մենք ծոմ բռնեցինք, անոթի մնացինք, տանչեցինք մեր անձեր, բայց դու չտեսար։ Աստվածալ պատասխանում է գսե, որ այո, դու ծոմ բռնեցիք, բայց այդ ծոմ բռնած ադենը ուրիշները հարվածեցիք, ուրիշները գողոպտեցիք, չներեցիք ուրիշները, ցերհացը չփաժնեցիք աղքատին հետ, դու անդուն մնացածին մտահոգ չեղար, հետապար պետք է սավ փոխես թունքու ծոմապահության քաղապարդ, իմ սիրած ծոմապահությունս այդ չէ գսե Աստված։ Զորնակ ես կհիշեմ Եվրոպայի մեր քրիստոնեական համալսարանում երիտասարդները որոշ օրեր ծոմապահության օր կհրճակեին, բայց ինչպես մի դուպ գտնեին և գքրեին, որ զորնակ Աֆրիկայի անոթի մանուկներուն համար, սա երկրաշարժեն զոհերու համար և այլն, ուրեմն այդ օրը անոնք, որոնք ծոմ գպրնեին, այն ճաշը, որ պիտի ուտեին գեսորին և առավոտին, անոր գումարը կգցեին այդ դուպին մեջ։ Որովհետև իրավես, այսինքն անոթի մնացել ենք մենք, ինչ օգուտանիկը, ուրիշ մի դեր Աստված գսե, որ ինչն եմ գսե, անոթի մնացել ես, գերած ադենդ ինձ համար ես ուտում, որ անոթի մնացած ադենդ ինձ համար անոթի պիտի մնաս, գե ուտելդ և ծոմ բռնելդ քեզի համար է, քեզի պիտի կատարյալ պիտի դարձնե։ Հետևաբար պետք է նաև մենք այդ ծոմապահությունը միացնենք ողորմածության, մարդասիրության, այնատեն անոր ուժը երկուքի կպատկվի։ Ուրեմն պետք է մենք այդ ուղությամբ մտածենք, որ մեր սրդի մաքրելուն եթե պիտի օգնե, մեր կյանքը մաքրելուն պիտի օգնե ծոմապահությունը, այնատեն օգուտ է, եթե ոչ պարզապես անոթի կմնանք մենք, մեր դիետայի մեկ մասը կթարնա, բայց Աստուծո ուզածը այդ է, որ ունենք մի բան, թե մենք օգտվենք և թե ուրիշները օգտվի, և նաև այդ օգնե մեզ Աստուծո մոտեցնելու, և ասիկա պետք է ունենք ուրախությամբ, ոչ թե այսինքն անոթի մնալով մի ահավոր արակ մկա, վանագամը ծոմ կփռնե երկար օրեր, սատանան գել իր առջևը գսե, որ ուզածը չափ ծոմ փռնե գսե, ինձ չես գնար հաղթել, որովհետև ես թուն եթե 40 օր փամը չուտես չխմես, ես երբեք փամը չեմ ուտել և չեմ խմել, այդպես գսե չես գնար երկար հսկումներով և այլն և այլ ինձ հաղթել, որովհետև թուն երկու օր անգուն գրնաս մնալ, ես 2000 տարի չեմ քնացած արդեն, բայց գսե ես մեկ մի բանով կհաղթվեմ, մեկ բանով գրնաս հաղթել ինձ, անիկալ գսե խոնարհությամբ, որովհետև ես չեմ գրնար խոնարհել։ Հետևաբար այս կրոնական վարժությունները Հիսուսի ժամանակ մարդիկ կրոնական հերոսությամբ ես ցույց տալ գուսեին, և նաև այսօր ալ մենք ունենք այդպիսի միտումներ, որ այդ ծոմապահություն մի տեսակ հոգևոր հերոսություն լալու և մի տեսակ հոգևոր հպարտություն պարունակելու, դեր Հիսուս ստույգ կերկով կզգուշացնե, որպես մենք մեր վարձքը չգործունցնենք, մեր ծոմապահությունը նախ և առաջ Աստուծո մոտենալու համար է, ուրիշ ոչ մի բան, Աստուծո մոտենալու համար մեր ծանրություններն փրկվելու մի մեթոդ է։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։
Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեքշաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։